Բարևձեզ, Արեմյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լույս տեսած է Հայդերսիմ ամսակրի առաջին համարը։ Հայաստանի Հանրապետություն Կանադա Թիվանագիտական Հարաբերություններու 30-ամյակն է։ Պատմության մորցված էջերեն, ԱՌՄԴ հայերեն գրող Զարուհի Քալեմքարյան։ Արցախի ջարդարի եփերթաշենի մեջ Հայաստան հիմնադրամը կշարունակի ճարամադակարարման լայնածավալ աշխատանքները։ Մենք կպաշտպանենք Արիսն Ալջեի եւ Արտա TV-ի խոսքի եւ մուտքի ազատությունը։ Ռուսական հետախուզական կորձակալությունը գժողտի Հայաստանի քոյությունը։ Սպանական հրադարակչությունը քիրք հրադարակած է Արցախյան ազատամարտի մասին։ Դերսիմ հայ պլատֆորմը, որ Արեմյան Հայաստանի մեջ սկսած է իր կորձունեությունը, հրադարակած է մշակույթի եւ արվեստի Հայ Դերսիմ թուրքերեն ամսակրի առաջին համարը։ Հարաճիգային լույս կտեսնե Հայ Դերսիմ ամսակրի հայերեն դարբերակը, այս ուղղությամբ կշարունակվին աշխատանքները։ Հայ Դերսիմ ամսակրի մեջ ընթարցակ է դեղեցությունները Դերսիմի հայերու մասին, որոնք կարևոր են նաև հայագիտության տեսանկյունեն։ Մենք կհավատանք, որ առաջացել մարդիկ եւ մեր հայրենագիտները գաճակցին եւ դեր կգանքնին այս ամսակրին։ Հայաստանի եւ Կանադան հունվարի 31-ին Դոնեցին Թիվանագիտական Հարաբերությունները հաստատելու 30-ամյակը։ Այս երեք տասնամյակները նշանավորված են երկու պետություններու միջև ամուր քաղաքական երկխոսության ձևավորմամբ։ Չնայած աշխարհագրական հերավորությանը, Հայաստանին եւ Կանադային միավորած են ամուր գաբերն ու ընդհանուր մոտեցումները՝ հիմնված ժողովրդավարության, մարդու իրավունքներու պաշտպանության եւ օրենքի քերագայության համընդհանուր արժեքներու վրա։ 2004 թվականին Կանադայի կողմէ հայերու թեմիրակորձված ցեղասպանության պաշտոնական ճանաչումը այդ սկզբունքներու առաջնայինության եւ արդարության վերականգնման ցայդուն դրսեւորումն էր։ Միջխորհրդարանական երկխոսությունը եւ խորհրդարանական դիվանագիտությունը սկալի դեղ սպայեցուցած է երկկողմ հարաբերություններուն։ Արեմյան Հայաստանի մեծ ծնած եւ ստեղծագործած հայ առաջին ֆեմինիստ գրողներեն մեկը Զարուհի Քալեմքարյանը ցկած է հոդվածներ, էսեներ, հուշեր եւ բանաստեղծագործություններ ու հարուստ ճարանկություն։ Ավելի քան մեկ տարի առաջ, երբ հայ ժողովուրդը գաբրեր իր պատմության ամենամութ չրչաններեն մեկը, հայ գանայք դուրս եկան ասպարեզ եւ ստանցնեցին երեխաներուն գրթելու եւ խնամելու կորձը։ Նախքին ժամանակ տղամարդկանց կողմէ իրավազրկված եւ ցայնազրկված կանայք արդեն կբարձրացնեին իրենց ցայնը, համարցագորեն խոսելով կանանց խնդիրներու մասին, ամսակրեր եւ թերթեր հիմնելով աղջիկներուն գրթաձեն։ Անոնց մեկն էր գրող բանաստեղծուհի Զարուհի Քալեմքարյանը։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքին։ Արցախի Մարդունի շրջանի Ջարդարի եւ Փերթաշեն քյուղերը ճուրի սակավության խնդիր ունին երկու համայնքի մեջ նույնպես Հայաստան համահայկական հիմնադրամը կշարունակի ճարամադակարարման լայնածավալ աշխատանքները, կվերագառուցվի Արդաքին ճարադարը։ Հիմնական անասնապահությամբ եւ հողագործությամբ զբաղվող այս համայնքներուն մեջ ճուրի խնդիրի ղեկավարումը շատ կարեւոր է, հատկապես պատերազմեն ետք։ Արիսն Ալջեի պատրաստած կամուրջ հաղորդումը, որ անդրադարձած է հայ համայնքի օրագարկին 2022 թվականի հունվարի 30-ին, պետք է հերարցակվեր Արտա TV-ով։ Իր հաղորդման մեջ անմիջի քննարկեր 1983 թվականի հեղաշրջմանը մասնակցելու մեղադրանքով դադարտված եւ 1983 թվականի Մահաբադիժի ենթարկված Լևոն Էկմեկջանի դադարությունը եւ Մահաբադիժի աստեցությունը թուրք հայ հասարակության վրա։ Հիշեցնենք, որ Էկմեկջանի մարմինը այսօր չէ հանձնված ընտանիքին։ Հաղորդումը չեղարկելու համար սպառնալի հաղորդակրություններ ուղարկած են Արիսն Ալջեին, Արտա TV-ին եւ աշխատագիտներուն։ Արտա TV-ի աշխատագիտներու անվտանգությունը պաշտպանելու համար խմբագրական գազը որոշած է չհերարցակել հաղորդումը։ Բնազդված Արեմյան Հայաստանի հայերը իրենց հերթին գենթարգվին հարցագումներու, որոնք ուղղված են մամուլի եւ խոսքի ազատության թեմ։ Նույնի ամփոփությամբ հասանելի է մեր գայքին։ Ռուսական ռեկնում հետախուզական կորձակալությունը, որ անցյալ շաբաթ հաղորդած էր, որ Ռուսաստանի մեջ հիտլերական քարեքին նշտեհի մասին ֆիլմի ցուցադրությունը ցախողված է, գշարունակե հագահայ հիստերիան։ Այդ հաղորդակրութենեն յետք Ռուսաստանի մեջ Հայաստանի դեսպանությունը հայտարարություն տարածած է, որտեղ նշված է, որ ֆիլմը ցուցադրված է։ Այդ ռեկնումի ռուսական գայսրության մեջ, որը բաժնված էր Կուպերնյաններու, Հայաստան որպես այդպիսին քոյություն չէ ունեցած։ Հոդվածի հեղինակը գտնե, որ խորհրդային շրջանն էր հայ ժողովրդի բարգավաճման շրջանը։ Կորձակալությունը չի հիշադակել, որ խորհրդային դարիներուն գնկվեցավ 1921-ի ռուս-թուրքական պայմանագիրը, Հայաստանի Հանրապետության մեծ մասը նվիրելով Թուրքիային եւ Բաքուին։
Ռուսաստանը կշարունակի գադաղի պայքարը Քարեքին նշտեի հետ, որու անունը կապված է Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի պաշտպանության հետ։ Այժմ այս մարզը գրգին անհաղթահարելի խոչընդոտ դարձած է Մոսկվայի և Անկարայի ձրակիրներու համար։ Սպանական Կարենը հրադարակչությունը հրադարակած է Արցախյան ազատամարտին նվիրված քիրք Արցախյան ճակատում վերդարությամբ։ Սույն աշխատությունը կներկայացնե 20-րդ տարի վերջին ձավալված Արցախյան ասկային ազատագրական պայքարին և անոր հաջորդած դարիներուն դեղ կդած արավել նշանակալից թեպքերն ու իրադարձությունները։ Այն սկսած 1991 թվականի ապրիլին Արցախահայության թեմցերն արգված օղակորձողությամբ և ավարտված 2016 թվականի ապրիլյան քարորդյա արջակ գատմամբ չնայած անոնց վերապերյալ արդեն իսկ ստեղծված եւ ընթերցողի սեղանին թրված է դասնյակ ուսումնասիրություններ եւ աշխատություններ այնուհանդերձ թեմայի ամբողջական արձարծման դրամապանությունը գհուշե որ թերևս կան թրվակներ որոնց անդրադառնալը պահանջված է Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ջեյրան բարերք Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։